Սեպտեմբերի 11-ին Մոսկվայի Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում թեմակալ առաջնորդ Տեր Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանի հանդիսապետությամբ Խաչվերացի տոնին նվիրված պատարագը մատուցեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնից ժամանած Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանը։ Հայր Սուրբը շնորհավորեց ներկաներին տիրոջ գեներալ Խաչին նվիրված տոնի առիթով և ներկացրեց Խաչը պարսկական գերությունից Երուսաղեմ վերադարձման և Գողգոթայում կանգնեցման պատմությունը։ Թե ինչու են հայերը ի տարբերություն քրիստոնյա այլ եկեղեցների գործածում ծաղկյալ, այլ ոչ թե խաչված Հիսուսի պատկերով խաչ, Հայր Սուրբը բացատրեց, որ հայ ժողովուրդը խաչի վրա ոչ թե մահ, այլ կյանք է տեսել, որով զորացել, հուսադրվել ու քաջալերվել է։ Հայր Սուրբ Նիրքարոզի ավարտին հորդորեց վերստին արժևորել, թե ինչ ճանապարհ է անցել Տերը մարդու փրկության համար և ինչ առաքելություն է փոխանցել ամենքին։ Իմ օրհնությունն ու մաղթանքն է, որ երբեք չհուսահատվեք, և ամեն անգամ, երբ դժվարությունների բախվեք, հիշեք, թե ինչպես խաչի ճանապարհը փառքով ու պատվով անցավ մեր Տեր Հիսուս Քրիստոս, և ինչպիսի օրինակ եղավ յուրաքանչյուրիս համար, ասաց Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանը։ Պատարագի ավարտին Եզրաս Սրբազանը շնորհավորեց ներկաներին, հորդորելով լինել տիրոջ արժանի զավակները և Սուրբ Խաչն ընդունել որպես փրկության և հաղթության նշան, քանի որ հայ ժողովուրդը խաչով մաքարել է և խաչի խորհրդով հարություն առել։ Սրբազան հայրն իր օրհնությունն ու գնահատանքը հայտնեց խաչքավոր Գարուն Քոչարյանին, ով տոնի առիթով Սուրբ Պայծառակերպություն եկեղեցուն նվիրեց թանկարժեք քարերով զարդարված գեղեցիկ մասնատուպ տիրոջ խաչապայտի Սուրբ Մասունքը պահելու համար։ Մասունքը 2013 թվականին Մայր տաճարի օծման առիթով եկեղեցուն էր նվիրել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Պատարագի ավարտին հավատացյալները մոտեցան Սուրբ Մասունքին նրանից բխող զորությանն արժանանալու համար։ Այն առաջիկա օրերին դրված կլինի եկեղեցում։ Երեկոյան Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում խաչի թափոր կատարվեց և ծաղիկներով զարդարված խաչը հոգևոր դասը թեմակալ առաջնորդ Եզրաս Սրբազանի առաջնորդությամբ պտտեցրեց եկեղեցու բակում։ Կատարվեց անդաստան, որի ընթացքում օրհնվեցին աշխարհի 4 կողմերը։ Ալվարդ Նազարյան, Գագիկ Խոդիկյան, եկեղեցական կյանք, Մոսկվա։